բացարձակապես բարդ չէ խոստովանել, որ ինչ-որ տեղ սխալվել եմ և ուղղել այդ տվյալը։ Ուղղակի ես կարծում եմ հիմա առաջին տվյալը առողջապահության նախարարությունն է հաղորդում և հիմա լրատվական կոմունիկացիաները ավելի այդ առումով կազմակերպված են և ես հիմա առաջին աղբյուրը չեմ։ Ես հիմա ավելի երկրորդ, երրորդ, չորրորդ աղբյուրի մասին։ Մենք այսօր ազնիվ արդար ըստ էության 1-1.5 մաքսիմում 2 ժամվա տվյալով մեր մոտ տեղի ունեցող ամբողջ ինֆորմացիան բաց հրապարակում ենք։ Հարցս հետևյալն, արդյոք մենք վստահ ենք, որ աշխարհի բոլոր երկրները նույնպիսի թափանցիկությամբ և ճշգրտությամբ հրապարակում են իրենց մոտի տվյալները։ Ես անկեղծ ասած, որ վիճակագրությունները նայում եմ, այնքան էլ վստահ չեմ, որ բոլոր երկրներն են այս կանոնին հետևում։ Եվ այստեղ մեզ համար ռիսկերը առաջանում, շատ շուտով կարող է պարզվի, որ Հայաստանը կորոնավիրուսի ամենածանր վիճակում գտնվող երկիրն է, բայց իրականում մենք գիտենք, որ լրիվ հակառակն է և մենք իրականում բոլոր առումներով ամենալավ վիճակում գտնվող երկրներից ենք փառք Աստծո մինչև այս պահը։ Առնվազն նեկեք նայենք տեսնենք աշխարհի խանութներում, սուպերմարկետներում, ցուցափեղկերում ինչ վիճակ է, Հայաստանում ինչ վիճակ է։ Փառք Աստծո մեր մոտ ասիմպտոմ դեպքերի քանակը մեծ է, այսինքն գիտեք ինչ, այսինքն մարդու մոտ չկա ոչ մի ախտանշան, բայց մենք հետևականորեն գնացել ենք մեծ թվով մարդկանց ենք ստուգել և ստուգել ենք և հայտնաբերել ենք դեպքեր, որ մարդը ինքը կհիվանդանար, կլավանար, կբուժվեր ինքը առանց որևէ միջամտության, ինքն էլ չէր իմանա, որ մենք ինքը կորոնավիրուսով հիվանդ է, բայց մենք գնացել ենք այդ դեպքերը հայտնաբերել ենք, որովհետև մենք փորձում ենք հնարավորինս քչացնել վարակի հնարավոր աղբյուրը։ Իհարկե, և մեզ համար շատ կարևոր է, որ մենք հանրությունը վստահ լինի։ Տեսեք, մենք ըստ էության Հայաստանում կորոնավիրուսի հետ կապված բամբասանքներ, որպես այդպիսին չկան, որովհետև հանրությունը վստահ է, որ կառավարությունը տեղեկատվությունը կհաղորդի։ Դա նույնպես հանրային վստահությունը, նույնպես անվտանգության կարևոր կոմպոնենտ է, բայց իհարկե,